ինչ բերեմ, ցուցակ էլի ուղարկի, լավ, գնում ենք ընտանեկան մեծ գնումներ, այսօրվա մեծ գնումները անելու, գնաճը հաշվարկելու համար. Արեցինք մեր այսօրվա գնումը, ծախսեցինք մոտ 15,000 դրամ, դրա շնորհիվ կկազմենք մեր ընտանեկան գնաճը, որովհետև ճիշտ է, վիճակագրական կոմիտեն կազմում է ընդհանուր առմամբ գնաճի ցուցանիշ, բայց մարդկանց ընտանիքների գնումներից կախված եւ ապրանքատեսակների ընտրությունից կախված գնաճը ամեն ընտանիքում կարող է տարբերվել։ Մեր գնումների ապրանքացանկն այնպես կազմեցինք, որ հնարավորինս մոտ լինի խոցելի խավի գնումների ցուցակին։ Տնտեսագետ Կարլեն Խաչատրյանը բացատրում է, թե ինչ է դրա մեջ ներառվում։ Սոցիալապես խոցելի խավի վրա գնաճի ազդեցությունը շատ ավելի սուր է, այն պարզ պատճառով, որ մի կողմից նրանց եկամուտների մակարդակն է ցածր, մյուս կողմից էլ նրանք հենց հիմնականում առաջին անհրաժեշտության ապրանքներ են սպառում, որոնք գնաճային ֆոնի ժամանակ էլ ավելի արագ տեմպերով են թանկանում, հետևաբար ստացվում է, որ բնակության աղքատ հատվածը, կամ եթե ընդհանրական ասենք սոցիալապես խոցելի խավերը, մի կողմից ավելի քիչ եկամուտ են ստանում նմանատիպ ճգնաժամային իրավիճակներում, մյուս կողմից էլ ստիպված են լինում ավելի ծանր գնաճային բեռի տակ մտնել։ Այսօրվա գնումների մեջ նույնպես գերակշռում է սնունդը, որովհետև կրթությունը եւ այլ ծառայությունները բնականաբար խանութից չեն գնում, բայց պետք է հասկանալ, որ ապրանքատեսակը որքան կշիռ է ներկայացնում մեր գնումների մեջ, դրանով կկարողանանք հաշվել մեր ընտանեկան անհատական գնաճը, ինչով էլ հիմա զբաղված եմ համակարգչի առաջ։ Ինչ մեր գնումները ներկայացնելը նշան, որ վիճակագրական կոմիտեն ունի երկու կարևոր ցուցանիշ այս տեսանկյունից. Սեպտեմբերը, նախորդ տարվա սեպտեմբերը, եթե համեմատենք այս տարվա սեպտեմբերի հետ, ապա գնաճը պաշտոնապես կազմել է 9.9%, բայց մեր հաշվարկը ճիշտ անելու համար կվերցնենք յուր ցուցանիշը դեկտեմբերից մինչև սեպտեմբեր թանկացում, այսինքն բազային կվերցնենք դեկտեմբերի ցուցանիշները, դրանք կհամեմատենք այսօրվա հետ։ Այսպիսով մեր գնաց ապրանքատեսակներից հացը այդ ընթացքում թանկացել է 13.5%, պանիրը 14.7%, մսամթերք եւ այլ կաթնամթերքներ չգնացինք, որովհետեւ զոհքան չսապահովում են։ Ձեթը այս ընթացքում թանկացել է 8%, կարտոֆիլը նվազել է 16.2% եւ 42%-ով է լեժանացել բանջարեղենը։ Զարմանալի չէ, պետք է տվասա, որովհետեւ մեր հաշվարկի հիմքում վերցրին դեկտեմբեր, այսինքն մի սեզոն, երբ այս ապրանքատեսակները դեռ չեն աճում, իսկ սեպտեմբերին քան որ աճել են, հիմա դրանք ավելի էժան են։ Եվ վերջապես մրգերը թանկացել են 7.6%-ով։ Այսօրվա մեր գնումների հաշվարկը ցույց տվեց, որ մեր ընտանեկան գնաճը կազմել է միջին գնաճից գրեթե կրկնակի ավելի շուրջ 20%, եւ այսպիսի իրավիճակ է բոլոր այն ընտանիքներում, որոնց ծախսերի մեծ մասը բաժին է ընկնում սննդին։ Տնտեսագետը բացատրում է, որ սրա հետևանքով ամեն եռամսյակ Հայաստանում աճում է թերսնվողների քանակը։ Մեծ հաշվով ես հեռու եմ այն մտքից, որ բյուջեում բավարար միջոցներ չկա գոնե գնաճի ազդեցությունը, հատկապես ցածր եկամուտներ ունեցող խավի վրա մեղմելու, որովհետև եթե մենք նայենք, ի մոտ 2 տարի է լուրջ գնաճային ֆոն կա տնտեսությունում, օրինակ արենային մթերքի գնաճը մոտ 20% է միայն այս տարվա առաջին 9 ամիսների կտրվածքով, հա, բայց թոշակները բարձ, կենսաթոշակները մենք բարձրացնում ենք ընդամենը 6-7%-ով, իսկ նվազագույն աշխատավարձը մոտ 10%-ով, հետևաբար ակնհայտ է, որ սա չի կարող կոմպենսացնել գնաճի հետևանքով մարդկանց սոցիալական բեռը։ Խաչատրյանի նշած բեռը տարբեր կերպ է արտահայտվում տարբեր ընտանիքների վրա, կախված նրանից, թե ինչ տեսակի եւ ինչ որակի ապրանքներ է գնում այդ ընտանիքը։ Ընդհանուր առմամբ գնաճը հաշվարկելու համար վիճակագրական կոմիտեն դիտարկում է շուրջ 370 տեսակ ապրանքատեսակներ, դրանք բոլորը գրաֆիկի մեջ ներառված են, եւ հիմա անիմացիայով տեսնում ենք, թե հունվարից սկսած մինչև սեպտեմբեր ամիսը ինչպես են փոխվում դրանց գները։ Այստեղ իհարկե ամենամեծ կշիռը ունի սննդամթերքը, մասնավորապես սննդատեսակները ներկայացված են կապույտ գույնով, եւ դրանցից ամենամեծ կշիռը ունի հացը, հա, այստեղ դրա համար էլ ունի ամենամեծ գնդիկը, այն 5.17% է ներկայացնում գնաճի ընդհանուր կշռից, եւ թանկացել է, ինչպես նշեցինք, 13.5%, բայց կան նաեւ այլ ապրանքատեսակներ, որոնք զգալի աճ են
գրանցել, դրանց մի մասը չի երևում նույնիսկ գրաֆիկում, որովհետև 30%-ից ավելի բարձր գնաճը ցույց տվել այս մի քանի ամիսների ընթացքում, բայց կան նաև ավելի մեծ կշիռ ունեցող ապրանքատեսակներ, որոնք ավելի ցածր գնաճ են գրանցել ընթացքում, դրանցից մասնավորապես կարող ենք նշել էլեկտրաէներգիան եւ տան գազը, բնական գազը, որ օգտվում ենք տանը, ահա այստեղ տեսնում ենք բնական գազը, որ թանկացել է 2.4% եւ էլեկտրաէներգիան մի քանի տոկոս ավելի։ Դրանից բացի կան այստեղ այլ ապրանքատեսակներ, օրինակ կապույտով նշված վառելանյութ անձնական փոխադրամիջոցների համար, սա նույնպես գազն է, որը ներկայացված է մեծ գնդիկով, որովհետև մեծ կշիռ ունի գնաճի մեջ։ Այնտեղ տեսնում ենք նաև այլ ապրանքատեսակներ, օրինակ կարմիրով բարձրագույն կրթությունն է, եթե ձեր ընտանիքում ուսանող չկա, ապա բնականաբար այս կետը ձեր ընտանիքի գնաճի հաշվարկից դուրս է գալու։ Որգեների հարցում նախկինին վերադարձ հիմնականում չի լինում, դա ունիվերսալ կանոն է ամբողջ աշխարհի համար, իսկ որպեսի գների աճը գոնե դաթարի կամ տեմպը նվազի, կենտրոնական բանկը պարբերաբար միջամտություններ է անում։ Կենտրոնական բանկի խորհուրդը որոշեց բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Կենտրոնական բանկն այսպես փորձում է ստիպել, որ բանկերն ավելի բարձր տոկոսով վարկեր տան, արդյունքում ձեռնտուչը լինի փող ծախսելը, իսկ եթե ծախսերը քիչ լինեն, ապրանքներ քիչ գնվեն, դրանց գներն էլ պիտի որ նվազեն, սա մի կողմից օգնում է, մյուս կողմից հանգարում։ Կենտրոնական բանկը պարզապես իր խնդիրն է անում, այնպես չի, որ ինքն էլ չի գիտակցում, որ փողը թանկացնելով հավելյալ խնդիրներ է առաջացնում տնտեսությունում, այդ թվում նաև տնտեսական աճի իմաստով, բայց քանի որ սահմանադրորեն ու նաև ԿԲ-ի մասին օրենքով իր վրա ենք դրել գների կայունության խնդիրը, կենտրոնական բանկը ասում է, դե ինչ անեմ, ես իմ խնդիրը գները կայուն պահելն է, գործիքները դրամավարկային ստիփաս պետք է կիրառեմ ու օրինակ փողը թանկացնեմ։ Այստեղ պետք է որպեսի տնտեսական քաղաքականության մյուս մարմինները, ասենք էկոնոմիկայի նախարարությունը, կառավարությունը գլոբալ առումով միջավայր ձևավորելու, սպասումներ ձևավորելու տեսանկյունից իրենց գործը անեն։ Այստեղ սակայն մեկ այլ ֆենոմեն կա, կենտրոնական բանկը փորձում է ձեզ համոզել, հարկադրել, ստիպել, որ քիչ գնումներ անեք, որպեսի գները նվազեն, բայց եթե դուք ձեր գնումները հետաձգեք, ավելի ուշ, ավելի թանկով եք անելու։ Հակասությունն այն է, որ սպառողին ձեռնտու է գնումները հիմա անելը, կենտրոնական բանկի տեսանկյունից, որ հիմա չանեք։